տաքսիստները կանգարը Նիկոլ Փաշինյանը փակել է տվել 30 հոգի քշող հիմա այսօր չի կարում իր տունը պահի ժամերով 24 ժամ կայնում ենք ամենքը 2000 դրամի չեն կարում քշեն ո՞նց է լինելու ուրեմն սաղ կանգարները այդ որ կայանում են փողոցներում անավանդ կենտրոնում լրի վերացնելու են առաջին գործը պետական ուրեմն զարգացման քաղաքի Concepția mășacheluț, meche gălhaur plană, asta te luț. E to, îl ne luai gălhaur plană, e taxineri amar, menac taxineri amar, caianate, da, e taxineri amar, sa aș harum, e gărpanic de taxineri amar. Dacă pe zvon zvera candui, meng hostanu, meng, e resunogis kezeng, zai. Ducti între ei vor vera candui, e resunogis. Viața la asta. Bine, e care turca? Mes cana celor gali se înghite, me care este o curat culturi așa ca omere, ci domnele și părtele închechele care tura anul, mi-e mai care da chiar, mi-e inteligent, mai tip motiv, am menuz Deci ești arohciuțul tocta astvați. Deci ești hoschem tali, e for menk, hai să venk, voci mi-ai înțeles Bolor asta cam cam vairerum. Ies businessmenem. Sahkyan khere bolorin cha bolorin ka Harverzan Yervan. Bolorin ka khatrem. Vor et martkans minimum nvazaguin paymanere stegtsen. Patrik da hints amina nvazaguin paymanna vor meng chunenk. Kunenak, yes es khoskem gali kunenak. Spitak pasta ay shukay. Steg spitak derne. Ես բաների որակը որ բերում են ընդունում եք ո՞նց եք ստուգում Բա իրա մեջի միկրոբիոլոգիան ով է ստուգում Մերը բլիջ ենք մեր Պեչատ նախփում թե ստուգումա Չէ պեչատ Տնական է բան իրը Պետականներ ունեն տնականներ Որն ավելի լավը լում Որակով Համով չէ որակով Տնական էլ ալինում պետական Սարի պանի Աստված ձեզ ուժու երանտա ու առողջություն ու սենց դեպքներից էլ ժպիտը անպակաս լինի անպայման կգնա կտրության որ ձեր թորների ապագան որոշեք մենք հետիկ տվեք մեզի մենք էլ անցավոտ անպայման հիշեք մի բան այն որ ասում են սաղ որոշված է այդ ասում են այն մարդիկ որոնք ուզում են որ դուք չգնաք ընտրության Լավ ասի, հմուտ վարպետ ամենակարևորն է, վարպետները, ամենակարևոր ժողովուրդն էին մեր մոտ, մարդիկ հպարտանում էին, որ վարպետ են, որ մի բանի լավ մասնագետ են, այսօր սա խառնվել է, չի ա, մի ա, սա իրանը խառնվել է, Այսքան էս ասվալտը սովետի ասվալտն է, հալը։ Կարելի ասել։ Ինչ մասնագետ ես հայրիկ ջան։ Ես մասնագետ եղել եմ, ես ինժեներ շինարար եմ։ Այկո ցավը տանեմ, ստեղծող արարող մարդ ես դա։ Երևան, Երևան, մի Երևան, մի Երևան։ Իսկ ինչ կուսակցություն է ձերը։ Սա հայերի կուսակցությունը, Միացյալ Հայաստան։ Յուղը վրեն, ոչ մեկի հետ կապ չունի, ոչ մեկի չէ ընթարկվող։ Երևանցին բավական խելացի է և նա ընտրություն է կատարելու։ Ընտրություն է կատարելու ոչ միայն զուտ հայտարարությունների, այլ ծրագրերի, ընդփորում ծրագրերի, որոնք իրականանալու են։ Եվ ցանկացած թեկնածու ոչ թե պետք է ամպագորգոր հայտարարություններ անի, այլ ծրագիրը ներկայացնելուց նաև ներկայացնի, թե ինչպես է դա անելու։ Մեր ցանկացած ծրագրային թեզ, որը մենք ներկայացրել ենք, դա ամբողջությամբ իրականանալի է։ Մենք այսօր ենք սկսում քարոզարշավը, սկսում ենք իմ համար չափազանց կարևոր նոր-նորքից, չնայած Երևանի բոլոր հատվածները կարևոր են եւ սիրելի են, բայց ես ծնվել եմ Աջափնյակում,
պատանեկությունս հասկացրել եմ քանակերում, իսկ նոր նորքում ապրում եմ։ Հոյակապ թաղամասը կանաչ գոտիով եւ նոր նորքի կանաչ գոտիները պետք է տարածվեն ամբողջ քաղաքով մեկ, այդ մեր կետերից մեկն է։ Սկսում է քարոզար շավը, ընտրությունները լեգալ օրինական հնարավորություն են երկրում իրավիճակ փոխելու։